Վան Ղ.Բ. Իփայտն Երջանիկ բարեբաստության ժամարին խորհրդացության Աղաչյան Սիթյալ ընկերպարանը ստարկմանության Գուանամ սկեն, բարեգութ, միայն մարդասեր, արարիչ երկնի և երկրի, որդի աստծո կենթանվով, այն ինչ զվարթացել անցկությամբ սիրոքոյի շատակի լրության չմյան պայտի թրավբիլման, որով բախյալ ձայնարձակտության զալդողարան ստապեցանք կաննեցանք, իվերհարությալ իմերորնակը ստմբրան է, ուստի իպր կոչմամ սպոպանած բանի բերյալ ձգած, իժամ պաշտանման հորդնաբանության հանդիման լինել կեզ ուրախությամբ հանդեպ հատուցման սպեմի։ Ողջունում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօրվա մեր հյուրն է բժիշկ դոկտոր Արմեն Ներսեսյանը, նարեկաբուժ և հոգեբան, և այսօր մենք շարունակելու ենք մեր հարցազրույցը, որ մենք ունեցել ենք նախքին շաբաթներում նարեկաբուժության մասին, նարեկացու կարևորությունը մեր 21-րդ դարվա հայ ժողովրդի համար, նույնպես աշխարհի ժողովրդ, բոլոր աշխարհի ժողովրդի համար, և այսօր մենք խոսելու ենք ավելի շուտ ընդգրկել նարեկաբուժությունը մեր կրթական, մեր դիվանագիտության մեջ, մեր գիտության մարմիններում, բժշկության, առողջապահության մարմիններում, և նույնպես օգնել սփյուռքի հայերին, որոնք այսօր շատ դժվար իրավիճակ են ապրում, կարող եմ ասեմ Ամերիկայում, Ֆրանսիայում, Կանադայում, Անգլիայում, տեսնում ենք, որ ինչ տարօրինակ վիճակ է այսօր այդ երկրների մեջ, նույնպես Ամերիկայում, և ինչպես կարողանանք մենք նարեկացուն ընդգրկենք մեր երկրի ընդհանուր առողջության համար, այսինքն մեր այսօրվա բանաստեղծը, մեր գրողը այսօրվա, այդ հավատքի բացակայությունը, որ մենք ունեցել ենք 70 տարվա ընթացքում, սովետական կարգերում, բոլշևիզմի պատճառով, որը հավատքը ընդհանրապես արգելվում էր, գիտենք, որ եկեղեցիները դարձել էին, չգիտեմ տարբեր կենդանիներ էին պահում այդտեղ, և այդ պատճառով այսօր մեր տեսնում եմ հաճախ տարբեր ծրագրներով, տարբեր ինտերնետային խոսակցությունների մեջ, որ բոլորը փնդրտուկների մեջ են, և այդ ինչ անել, որ մեր ժողովուրդը, մեր երկիրը ապրի այն ինչ, որ ինքը իրեն վայելքն է իրեն։ Բայց այսօր տեսնում ենք, որ չեն կարողանում գտնենք այսօր, մենք 70 տարի մարքսիզմի հետ ապրեցինք, հետո 30 տարի մենք ընդգրկեցինք ծայրահեղ, պիտի ասեմ ծայրահեղ կապիտալիզմ մեր երկրի մեջ, նորից այդ իզմերը, որոնք եկած են արևմուտքից։ Մենք լինելով արևելյան մի ժողովուրդ, ունենալով հազարավոր տարիների պատմություն, սովորություններ, ավանդություններ և հավատք, որ լինում է մեր հայ առաքելական եկեղեցին, այսօր հասնում ենք մի կետ, որ տեսնում ենք, որ պետք է մենք նայենք մենք մեզ մեջ, մեր երկրի մեջ, մեր հողի վրա, և մեր ծրագրի մեջ, ինչպես որ դուք դիտել եք, մենք հաճախ քանի շաբաթ է, որ մենք անդրադառնում ենք նարեկաբուժության մասին, և դոկտոր Ներսեսյանը 35 տարի է, որ զբաղվում է այդ նարեկաբուժությամբ, օգնելով մեր ժողովրդին, թե Հայաստանում, թե Սփյուռքում, և նույնպես նրանք, որ հայերեն չգիտեն կամ հայ չեն, դիմում են իրենց, բայց այսօրվա նպատակը, այսօրվա ծրագիրի նպատակը լինելու ավելի ամփոխչովին խոսել, ինչպես կարելի է մեր այսօրվա երկրի տարօրինակ վիճակը, որ մենք ապրում ենք, որը ունենք, մենք պիտի ասեմ, որ պետականության կամ պետության կամ բացակայությունը շատ է երևում Հայաստանի մեջ, նույնպես Ամերիկայում, չեմ կարող ասեմ, որ Ամերիկայում էլ այդ չկա, Ամերիկայում էլ նույնպես կա, բայց Ամերիկայում մի առավելություն, որ ունի այդ հնարավորությունը, որը կարող է անսահման փող տպել, որ մենք չունենք այդ, և այդ անսահման փողով որոշ կերպով, շատ քիչ կերպով կարողանում է սիմպտոմատիկ, այսպես ասած, նշանները բուժել, բայց ինքը բուն խնդիրը այսպես Ամերիկայի մեջ չի բուժվում, ինչպես որ մենք այսօր տեսնում ենք
արեմտյան բժշկության մեջ, ալոպաթիկ բժշկության մեջ այսօր միայն հիվանդի հիվանդության նշաններն են բուժում, բայց հիվանդին ամբողջովին չեն բուժում։ Եվ հաջողություններ ունի օրթոդոքս, այսպես ասած, ալոպաթիկ բժշկությունը, իմ ասենք մարդը վնասված է, կարողանում են իրեն հիվանդանոցում վիրահատեն եւ այլն, բայց ինչ որ գալիս է շատ հասարակ հիվանդությունների, այսօր այս բժշկությունը, որ տրիլիոն դոլարներ տարին այսպես ամերիկայի մեջ ծախսվում է կամ վատնվում է, բայց մարդը չի կարողանում շատ հասարակ, ասենք, սրտանոթային հիվանդությունները կանխարգել, հոդացավերը կանխարգել, ասենք, տարբեր շաքարախտի համար միայն կարողանում ենք նշանները մենք իրենը, այսպես ասած, որոշ չափով նորից էլ չի լինում, բայց նարեկացու պարագային մենք, որովհետև Հայաստանի հողի վրա ծնված մի փիլիսոփայություն է, հավատք է, մենք այս ծրագրով աշխատում ենք դոկտոր Ներսեսյանի օգնությամբ եւ ձեր մասնակցությամբ կարողանանք մի նոր ճանապարհ մեր երկրից բխած մի նոր ճանապարհ ընդգրկենք մեր, ինչպես ասեցի, տարբեր իշխանությունների մեջ, մեր խորհրդարանի մեջ, եթե մեր խորհրդարանի անդամները հավատքով մոտենան հարցերի համար, ասենք, եթե մենք ունենք տնտեսության խնդիր, եթե մենք ունենք ճանապարհի կառուցման խնդիրներ եւ այլն եւ այլն, եթե մենք այդ հավատքը բացակայում է, շատ դժվար է այդ հարցերը ճիշտ գրի ձևով մենք կարողանանք հարթահարել եւ կարողանանք, այսպես ասած, մի առաջադեմ կամ առողջ երկիր ունենալ։ Սա դոկտոր ջան, ես կուզեմ այսօր մենք որոշ չափով անդրադառնանք այդ հարցին, որովհետեւ մեր դիտողներից էլ հարցեր կան, որ այո, նարեկաբուժությունը կարելի է օգնել, օրինակի համար, դիպրեշնների համար, կամ աթիզմի համար, կամ հայկական հիվանդության համար, բայց ինչպես կարելի է մենք այդ ընդգրկենք այսօրվա մեր իրավիճակի մեջ, որ մենք ապրում ենք։ Շատ դժվար իրավիճակ է եւ կուզենք, որ այսօր խոսենք դրա մասին եւ հույսով, որ մեր դիտողները ավելի մասնակից կդառնան այս մեր դայալոգին։ Դոկտոր ջան, համեցեք։ Շնորհակալ եմ, բարի երեկո, սիրելի այնակիցներ։ Շատ գովելի ուրախալի է, որ դուք այդ հարցը բարձրացնում եք, որտեվ այդ խնդիրը այսօր այո տարածված է ամբողջ աշխարհում։ Եվ այստեղ, այո, խորթային ժամանակները, ասենք, եթե վերցնենք Հայաստանի համար իր նշանակությունը ունեցա, բայց չէ որ, ասենք, եթե վերցնում ենք աշխարհում չկար, նույն Ամերիկայում, Եվրոպայում խորթային ժամանակներ չկային, բայց նրանք էլ, ինչպես նշեցի, կանգնած են այդ հարցի առաջ։ Այո, ի՞նչն է պատճառը։ Սա շատ կարևոր է, որովհետև, ինչպես նշեցիք, այսօրվա բժշկությունը չի տանում պատճառական բժշկություն, կամ ասում է, պատճառը հայտնի չէ։ Այո, բայց պատճառները իհարկե հայտնի չեն, բայց այսօրվա մեր բժշկության չափանիշներով մենք չենք կարող այդ պատճառները տեսնել։ Եվ իսկապես ես շատ ուրախ եմ, որ այդ հարցերը դուք բարձրացնում եք այդտեղից, որ այսօր Հայաստանում նմանատիպ, նույնիսկ արդեն հատկապես, հա, այս Թավշյա հեղափոխությունից հետո այդ ուղղությամբ ոչ մի հարց չի բարձրացվում եւ այդ ուղղությամբ չի խոսվում։ Այստեղ ես հենց երևի սկսեմ Իսահակյանի խոսքերով, հա, ես ձեզ ասում եմ, կգա հոգուսով, եւ դուք քաղցեք ճոխ շեղանի շուրջ։ Ամբողջ պատճառը, Վահան, դա հոգուսովն է, որովհետեւ մենք սկսած հա Դարվինից, որ ամբողջությամբ մարդու աստվածային էությունը ժխտվեց, հետո նույն Դարվինը ինքը կյանքի իր ավարտի շեմին շեշտեց, որ ինքը ճիշտ չեն հասկացել, ես դա չեի ուզում ասել։ Եվ փաստորեն այդ կապկանման մարդն է պատճառը, որ ավելի գիտության մեջ, հարաբերությունների մեջ գնաց մարդու լոկ ի նյութական մարմնային էությունը, ինչպես Նարեկն ասում է, զուտ մարմին դարած է, այսինքն, երբ որ
աստվածակերպ մարդը, որ ունի հոգու ու մարմին, այսինքն պատճառները որտեղից է գալիս, որ բժշկությունը, հոգեբանությունը ժխտեց հոգու գոյությունը, հոգին, որ ամբողջ կենդանությունը մարմնին տալիս է, նա ժխտվեց, հետեւապես գնաց միայն նյութական մարմնական օգնությամբ և որպես մարմին սկսեցին այդպես հետազոտել, և առաջի պատճառը դա է, որտեւ շատ անգամ, երբ որ ինձ հարցնում են, դուք ինչ բժիշկ եք, ես ասում եմ, ես աստվածակեր մարդու բժիշկն եմ, այսինքն մարդը ունի հոգի ու մարմին, որ այսօր գիտությունն էլ է մոտենում դրան, և ամբողջ ձեր նշած պատճառների հիմքը, որ անտեսվում է հոգին և նրա սնունդը, և մենք ուղղակի նայում ենք մեզ մարմին ու նյութ, և եթե մարմին ու նյութ են, ուրեմն իմ ամեն ինչը պետք է նյութական լինի, և այստեղից էլ հոգու սնունդը աստիճանաբար պակասելով, որ լավ հասկանաք, պատկերացեք, եթե օդը աղտոտվի ու մարմնի սնունդը սկսի որակապես փոխվել, ասենք փչանալ, աղտոտվել, մենք ունենում ենք մարմնական հիվանդություն, որ հասկանալի է. Այս է պատճառը հոգևորի, խոսքի, լոգոսի, տեսեք այսօր, եթե նայենք աշխարհում, պակասում են փիլիսոփաները, հա, վանաստոգները ամբողջությամբ, որտեղ այդ խոսքը, երբ որ գեղեցիկը դրվում է մարդուն, ընկալում է, չէ, հենց փիլիսոփայի խոսքը բանաստեղծի, դա էլի սնունդ է, որը հոգին կարոտ ունի, կորել է գեղեցիկի զգացումը, այո, մարդու մեջ, չէ, արվեստի մեջ, և ամեն ինչ այլասերվել է, հիմնական պատճառը գալիս է այդտեղից, որ ասենք պարզ լինի, որտեվ եթե նայում ենք, չեն նույն բանաստեղծները, հենց աշխարում էլ մանավանդ հայկական մեր վերսն ենք, ռուս գրականության մեջ շատ կա, աստծու գաղափարը, որը շատ բարդ է, հասկանալի ձևով ինչպես պիտի մարդուն ընկալել տա, որովհետև, ասենք, եթե այսպես տեսնում ենք, պակասել են մարդկային առաքինությունները, որն է մարդկային առաքությունը, դա խոհեմությունն է, մարդը պիտի լինը խոհեմ, դա արդարության զգացումն է, մարդու մեջ պիտի այդ զգացումը լինի, դա ողջախոհությունն է, դա արիությունն է, այսինքն այս զգացողությունները եթե պակասում են, մարդը դառնում է, ինչպես էլի Նարեկի խոսքորով, տմարդներու դասակարգ, անմարդ, իր ճիշտ է արտաքինից, հա, քայլում է, իր մեջ այդ կենդանությունը կորում է, հուզականությունը կորում է, բարու գեղեցիկի հանդեպ կորում է, հիմա եթե արդարությունը պակասեց, ինչն է մտնում սուտը, այդ բոլորի պատճառը, ինչ դուք նշում եք ամբողջ աշխարհում, որ մարդ էության համար իր մարդ մնալու ամբողջությամբ իր առաքինության մեջ պետք է ճիշտը և բարի, այսինքն այսօր ճիշտն ու բարին դա դառնում է ինչ, դեղ, որ այո չկա արտադրություններում, ոնց որ ասում եք, հա, բժշկության մեջ, հարաբերությունների մեջ մեծ նայեք, չէ, մարդկային, այո, բուն, եթե խոսում ենք հիմա, երբ որ ես որպես բժիշկ, հա, գիտությունների թեկնածու թողած այդ բժշկությունը, ինչն եմ բուժում, ով որ ընտրում է այս ճանապարհը, չէ, նա զգում հասկանում է, որ իր էությունից, այսինքն ինչ են, ինչպես ենք մենք հետազոտում մեր, չէ, գլուխը նկարում, արյունը տալիս անալիզների, որ ես օգնում եմ, որ նա տեսնի այդ չարի և ստի զգացողությունը, որ իր մեջ շատացել է, որը երևում է տարբեր բարդ ամբուժելի դիագնոզներով, երբ որ նա զգում է, և դա շատ հետաքրքիր պրոցես է, ինչպես է դա կատարվում, ես հնարավորինս այդ ֆիլմերում, որ նկարում եմ, ուզում եմ ցույց տալ, որ ինչպես այդ հեռացած մարդ աստվածակեր, զղջալով ընդունում է իր սխալը և աշանաբար սկսում է վերականգնել, նա ապաքինվում է, այսինքն Նարեկը, ինչպես ինքը, չէ, իր գաղութքում նշում է, որ որպես աղոթագիր բուժելու, բայց շատերի համար նա խրատալու է, մարդ-մարդուն ինչպես էին ասում, չէ, առակներում պետք է խրատենք, իրեն պետք է տանք ինչ-որ արժեքներ, այդ սնունդը, չէ, ինչն է լավ, ինչն է վատ, ինչը պիտի անես, չէ, ինչպես առակներում կա, ինչպես դա սովորեցնում է փաստորեն գրականությունը, չէ, որ մենք կարդում ենք, ընտեղ չարն ու բարին ինչպես է երևում, որ հերոսների միջև, հա, մենք ասենք, հա, ֆիլմեր են այսպես նկարում, դրա համար ամբողջ հարցը նրանումն է, երբ որ այո չարն ու սուտը մտավ մարդու մեջ,
աղավաղում այդ պատկերը, մենք ունենում ենք այլասերված արդեն, չէ՞, մարդ, երբ որ գրականությունն է նույնպես, հա, արվեստն է այլասերվում, եւ պատկերը հիմնականում սրանումն է։ Մենք պիտի ճիշտ ախտորոշենք, բայց այդ ախտորոշումը չի կարող արյուն կոմպյուտերային մերտե հետազոտությունները ցույց տալ։ Դե մարդ կարող է վատը զգալ, չէ, ասում է շունչս կտրվում է, գնում է թոքերը նկարում են, ասում են թոքերից բան չի եղել, խեղդվում է, բան չի եղել, նայում են, ամեն ինչ նորմալ է, բայց մարդը վատ է, որտեղ խնդիրը նրա հոգու մեջ է։ Այո։ Ի հոգին տեսնել բուժել, իսկ հոգին ո՞նց կարող ենք տեսնել։ Հոգին մենք կարող ենք տեսնել հենց բանի խոսքի ազդեցության տակ, որտեղ իր էությունը հենց խոսքն է, մենք ոնց որ ասում ենք մարմին աստծու պատկերով, չէ, սկզբանե բաներ, բանը աստվածներ, բանը մարդ դարան, դա խոսքն է, եւ դրա համար նարեկի աղոթքների տակ, հա, երբ որ ասենք կարդում է, լսում է մարդը, նա սկսում է իր անձի պատկերը տեսնել, դուք չեք պատկերացնում, տեսնելով նա ասում է ու սկսում է զղճալ, ասում է ես ինչ վատն եմ ես, այսինքն այդ վատը իր մեջ կա, բայց զգացողությունը տեսնելու, զգալու կորել է։ Այո։ Հիմա խնդիրը նրանում է, ինչպես մենք ախտորոշում ենք, պիտի ախտորոշել տալ, չէ՞, այդ ախտորոշումը գնում է նարեկի, որը ավելի խորքային է, ավելի թեթև, դա գրականության մեջ է, չէ՞, վերցնենք ասենք մեր հայ գրականության մեջ Թումանյանի, ինչպես նա աստու գաղափարը շատ ավելի այսպես սպարս տալիս է Իսահակյանի ըստ ստեղծագործություններ Աբուլալա Մահարի։ Սա այս հարցը միշտ եղել է, որ ասենք բանաստեղծը զգացել է հոգու գոյությունը եւ հոգու սնունդը, բայց դա մենք անտեսեցինք, որտեւ ընկանք միայն նյութի փողի հետևից եւ մեր էությունը փոխվեց։ Այո։ Դրա համար կա հիվանդություններ առաջացան, դա թողնենք մի կողմ, հիմա վերցնենք մեր հարաբերությունները, չէ՞, մարդը դարավ նյութապաշտ, նյութական, և հարաբերությունների մեջ ինչքան խնդիր են առաջանում։ Դրա համար դրա լուծումը ճանապարհը կա։ Նարեկով մենք կարող ենք այո բուժել, որպես բժիշկ ցույց եմ տալիս, բայց հիշում եք մեր նախկին հաղորդումներում ես ինչպես է ցույց տալի, չէ՞, ոնց երեխայի մոտ այդ առաքինություններից արդարության զգացումը վերականգնում է, որտեղ մեր մեջ, ինչպես դուք ասեցիք, այո, եթե արդեն արդարության զգացումը չկա, մենք ինչ ենք պահանջում նույն խորհրդարանում, նույն իշխանությունների, չկա, սուտն է, եւ մարդը իր էությամբ նյութապաշտ է դարել, իր նպատակը նյութ կուտակելն է, այն իմաստով, որ դա փրկությունն է, բայց ցավոք սրտի, ինչպես դուք ինքներդ եք տեսնում աշխարհում, ինչքան կան մարդիկ կարողություններով, բայց որոշ հիվանդությունների եւ շատ հարցերի դեմ անզոր է։ Այսինքն այս ճշմարտությունները դարուշարնակ եղել են, բայց մենք այսպես մոռացել ենք, մեզ կտրել են, որտեվ այո, այս իշխանությունները, որ թավշյա եկան, իրենք տեսեք ոչ մի ազգային ծրագիր չդրեցին, իրենք միանգամից եկան, չէ՞, որ ինչպես է, որ իշխանությունը գալիս է, նա ասում է ինչ պիտի արվի, եւ ամբողջովին ազգայինը բարձ բուն իմաստով բնաջնջվեց, ոչինչ չխոսվեց, եւ սկսեցին, տեսեք, կրթությունից, դպրոցներում սկսեցին ծրագրերը փոխել։ Այո։ Հա՞։ Նույն նարեկը, նույն ոչ միայն նարեկը, չէ՞, կարճացնել, պատմության միջից հայրենիք, հերոս բարերը սկսեցին հանել։ Տարօրինակ է, որ դպրոցական ծրագրի մեջ ինչ արեցին Կավկա հեղինակին, չգիտեմ ծանոթ եք, եւ շատերը ծանոթ են, որ ինքը Կավկան, ինքը իր ինքը եղել է նախ հոգեկան հիվանդ։ Այո։ Եվ աշխատանքների մեջ նա ասել է, որ իմ աշխատանքները կվառեք, բայց բնականաբար չեն վառվել, եւ այստեղ իր ամբողջ հոգեվիճակը արտացոլվում է իր ստեղծագործություններում, իր եսի խանգարումը, հա, ինչպես է ասենք, այդտեղ տարբեր կենթանակեր փոխվում եւ այլ անձի խանգարումներով։ Եվ մենք վերում ենք, ասենք, դպրոցում տալիս են երեխային դա, երբ որ այդ հեղինակին բնականաբար անցնում են համալսարաններում մասնագիտական, որ պիտի համաշխարհային գրականության հետ ծանոթ լինեն։ Մենք մոռանում ենք, ինչպես ասենք, արվեստի մեջ, այո, եթե արվեստագետը ունենում է հոգեկան խնդիրներ, իր արվեստի մեջ, ասենք նկարի մեջ, գույներով կամ ասենք իր ստեղծագործության մեջ դա արտացոլվում է,
Այդպեսի կա հոգեախտաբանություն, ասենք ինչպես եթե նայում ենք ռուս գրականության մեջ Գոգոլը, ինչպես ունեցել է շեղումներ եւ չարին ինչ լավ նա պաստորեն ներկայացնում է։ Այնպես որ եթե այսպես ընդհանուր խոսենք, ես ներկայացրեցի պատճառը որն է, որտեւ մեր էությունից, որ հոգի ու մարմին ենք, հոգու մենք պատկերացրեք, այն Նարեկը շատ լավ նկարագրում է, ասում է, եթե առիթ լիներ հոգիս նայելու, կտեսնեիք մրճոտված, սևացած, ընկճված, թեքված եւ իրականում այդպես էլ լինում է։ Որտեւ երբ որ ասենք, տեսեք, մենք մարդուն նայում ենք, չէ՞, իր մեջ զգում ենք, որ ինքը ոնց որ ասում եք, խոսող դիա քայլողներ է, կամ մարդ, որ կենթանություն չկա, չէ՞, կյանքը չկա։ Նա այսպես ռոբոտային շարժվում է, ասենք, երբ որ ասենք բնականաբար հոգեկան շատ խանգարումների ժամանակ մարդը ինքն է ասում, ասենք շիզոֆրենիա, ասում է, ոնց որ ռոբոտ լինեմ, որտեվ այդ կենթանության զգացումը, կենթանու հանդեպ զգացումը, բնության, հա, կենթանների մարդու կորում է։ Այս այդ կենթանու զգացության զգացումն է, որը միայն հավատը պիտի տա։ Մենք ուրել գնանք, մենք այսօր աշխարհը կանգնել է դրա առաջ, հա։ Այո։ Ինչպես Մեֆիստոֆելն է, չէ՞, ասում աշխարհը այնքան չարացել է, ես էլ ասելու, ասենք, բան չունեմ։ Տեսեք, գրականության մեջ այդ բոլորը շոշափվել է, բայց այսօրով է գիր կարդում, ամբողջ, չէ՞, սկսած երեխաները, մեծերը, ամբողջ խաղերի մեջ են, հա, եւ մարդը դրա համար այլասերվում է։ Այո։ Հիմա որ ավելի հասկանալի ձևով են բացատրել, որտեւ մենք երբ որ դիմում ենք հոգեբանությանը, հոգեբուժությանը, մեզ շատ բան ասում են, չէ՞, բացատրում են, բայց մենք չենք հասկանում։ Այսինքն, երբ որ հիվանդը իմ մոտ գալիս է, ես իրան ասում եմ, չէ՞, որ եթե դու բանական եակ ես, ունես մտածողություն, ունես գիտակցություն, ունես զգացողություն, դու պիտի հասկանաս, ես ինչի հիվանդացար։ Հա, բժիշկը կարող քեզ ասել, քո էնդորֆիններն են շատացել, փչացել, սերոտոնին, բայց մարդը դրանից բան չի հասկանում։ Այո։ Բայց երբ որ ես իրեն օգնում եմ, նա տեսնի, որ ինքն էլ է ասում, ասում է, մի տեսակ ես մտնած եմ, եթե տեսեք շատ անգամ մարդը այսպես մթություն է սիրում, որտեղ իր էությունը փոխվել է հոգին, մտնել է լույսից, նա գրգռվում է, տեսեք, լույսը, որ հոգուն պետք է, այսինքն իրան այդ լույսն է պակասում, իսկ այդ լույսը դա ի՞նչն է, դա արվեստի ստեղծագործությունն է, ավելի հասկանալի, ավելի խորությամբ դա հավատն է, որ մարդուն պետք է, եթե մենք մարդուն դրանից կտրեցինք, այո, նա հիվանդանում է։ Այո։ Կամ ավելի հասկանալի ձևով էլ ավելի բացատրեմ, ինչպես հոգու կազմությունը ասեմ, հա, որ շատ մեզ սաղից հասկանալի լինի։ Հոգին ունի երակազմություն։ Ամենավերևում նրա ի՞նչն է, բանը աստվածային, այդ կենսունակության արժեքային համակարգը, որ հավատը մեզ տալիս է։ Դրանից ներքև կա ցասումը, դրանից ներքև եւ ցանկությունները։ Սա նորմալ դեպքում, այո, մենք պիտի ցասում ունենանք, բարկանանք վատ իրերի արարքների, հարաբերությունների վրա։ Մենք ցանկություն պիտի ունենանք, որտեղ ցանկությունները մեզ տանում է նորմալ ապահովել մեր էությունը։ Բայց այդ բոլորին պիտի ղեկավարի ինչը, աստվածային արժեքային համակարգը։ Հիմա ինչպես տեսաք, այս տարիների ընթացքում, երբ որ այդ ղեկավարող աստվածային բանը, արժեքային համակարգը արդեն թուլանում վերանում է, մարդու մեջ այդ ցասումն ու ցանկությունը ի՞նչ են անում, գլուխ են բարձրացնում։ Այո։ Այսինքն քաոս այլ չկա, տեսեք, ասենք մարդը ի՞նչ է, իր ցանկությունները բնազդային սկսում են գերիշխել, չէ՞։ Նա եւ կամ բարկանում է, չարանում է ամեն ինչի վրա։ Չկա իր այդ նորմալ կազմությունը, որ կորել էր, որ պիտի լիներ հավատի միջոցով։ Այ այսօրվա պատկերը պատճառ հենց գալիս է այդտեղից։ Դեզեք ինչ հասկանալի ձևով բացատրեցի, ասենք, ինչու ենք մենք այսօր այս պատկերի։ Հենց այդ պատճառով, որտեղ չկա բանը, լոգոսը, խոսքը բացակայումը, չկա։ Ինչը կա, նյութը, նյութական հարաբերություններ, ձգտումը ունենալ, շատանալ, բայց դրանով ունենալով մենք մեր հոգին վատ ազգում, նա չի կարող լավ զգալ։ Որտեղ մենք չենք տվել այդ սնունդը իրեն։ Մենք ունենք այդ օրգանը, այդ պատկերը, այդ պատկերից գնում ենք, դրա համար դա արտահայտվում է մեր հարաբերությունների մեջ, այն ինչը որ այսօր տեսնում ենք առավել, չէ՞,
ատելություն, գորոզություն, նախան չարություն։ Այո։ Ինչ մարդը կորում այդ պատկերի մեջ, սա է պատճառը, եւ դա արտահայտվում է միջազգային հարաբերություններ ընտանիքում, դա իր հետ բերում է, չէ՞, նարկոմանիա, ալկոհոլիզմ, եւ այստեղ մյուս պատճառը, որ նույնպես մենք խոսում ենք հավատից, դե ավելի լայն, բայց ավելի մասնակի բացատրեմ, որ ինչպես կա Աստված եւ կա այո չարը Սատանան, որը իրական ռեալ է, ինչպես գրված է, եւ իր ազդեցություններով, որքանով մարդը հերացավ Աստծուց, ճշտից ու բարուց, սուտն ու չարը նրան սկսում է գերիշխել եւ տանել։ Եվ ցավը ինչու՞մ է, որ մարդը, որ մտածում գործողություն է կատարում, իրեն թվում է, որ ինքը ճիշտ է անում, բայց հիմքում նա չի զգում իր սուտն ու չարությունը։ Որ այսօր մենք տեսնում ենք մեր իրականության մեջ, մասնավորապես շատ ցավալի պատկեր է Հայաստանում, ասենք, ինչ է կատարում։ Եվ ինքը իշխանությունն էլ նպաստեց այդ բաժանումը, որտեղ նույն բաժանման երևույթը, ինչպես Աստվածաշնչում կա, չէ՞, դիվականությունը, հա, ինքը հենց բաժանման է տանում։ Այո։ Չարը տանում է բաժանման, իսկ հակառակը, հավատը, դա միասնությունն է, միասնականության տանողն է, որովհետև երբ որ մտավ սուրբն ու չարը, մարդու հոգուց ի՞նչն է վերանում՝ սերը։ Իսկ սերը, եթե ես Աստծուն չհավատամ, ալ չսիրեմ, իմ մեջ սեր չի կարա լինի, որտեղ շատ անգամ այդ սիրո գաղափարներ, հա, որ ասենք գովերքել են, չէ՞, բանաստեղծներ, ինչպես ասենք գեղեցիկ ձևով, այսօր կորել է, որտեղ այսօր սիրոտակ կիրքն են հասկանում, չէ՞, ասենք ինքը, որ սերը սուբյեկտիվ հոգեբանական վիճակ է դարել, երբ որ իրեությամբ նա ավելի օբյեկտիվ մետաֆիզիկական է աստվածային սերը։ Դա կորել է, դրա համար գալիս է էգոիզմ, ասենք, սիրոտակ է էգոիզմն, սիրոտակ է հաշվարկներն, որ մարդը անում է, բայց այդ չի սերը։ Այս մարդկային էությունն է պակասել, որ այսօր ես ինչպես, հա, շեշտեցի Իսահակյանի, հոգուսով ենք, ասենք ուտելիքը կա, նստել ենք, բայց լավ չենք զգում, որտեղ հոգիսոված է, ինչպես ասենք, հիմա տեսեք, մենք նյութապես չուտենք, վատ են, չէ՞, զգում, ստամոքսը կծկվում է, հա, մենք ուտում ենք, լավ ենք զգում, այս սա է պատճառը, այստեղ պետք է այդ սնունդը։ Ես հիշում եմ, որ հաճախ շատ ինձ կանչում էին տարբեր, հա, եթերներով այս տարիների ընթացքում, լինում էր ասենք օրը 5-6 անգամ, երբ որ ես ցույց տվեցի Նարեկի բուժումը, իրական ռեալը, մի հաղորդման ժամանակ շանթ հեռուստաընկերությունն է, հաղորդավն ասում է, դե ձեզ պիտի դեսանտ իջեցնենք ազգային ժողովում, այդ որ այդ բոլորը լսեն, հա, ես ասացի, եթե դեսանտելի չեսնեմ, բայց մարդը, որ ասենք դեռևս կույր է ու համը նա ու չի տեսնում լսում, այս խոսքը լա իր համար օտար է թվում, նա նույնիսկ այս կարող է դարվել, բայց սա պիտի հենց կրթել անել, որտեղ մեր փրկության միակ ճանապարհը սա է, որպեսի այդ Աստվածայինի տակ մենք հանդուրժենք։ Այսօր ինչ է կատարում, այսօր շատ ահավոր վիճակ է Հայաստանում, եւ համոզված եմ, նույն պատկերը եւ այդտեղ է նույն բաժանված։ Այո, նույն պատկերը այստեղ է։ Ոչ մի տարբերություն չկա։ Այո։ Ինչու՞, որովհետեւ մարդու հասկանալու կարողությունները թուլացել է, որտեւ այդ սուտն է լցվել մեջը, չէ՞, այդ ստով, ինչպես ասեք, մեզ կերակրեցին, բայց դրա համար մենք այսպես, հա, հիվանդացանք, դառանք միայնակ անտարբեր, անհանդուրժող, ատելությամբ, չարությամբ լցված իրար հանդեպ, այսինքն այդ մարդուս դառանք տմարդ։ Հիմա անալիզը ցույց է տալիս, չէ՞, մենք ինչ վիճակի մեջ ենք, ինչպես ենք մենք գնում բժշկի, մեզ հետազոտում են, ամեն ինչ անում են, հիմա մենք այդ վիճակի մեջ ենք, մենք հոգուսովի մեջ ենք, դրա համար է մեզ անհրաժեշտ հոգևորը, հա, գրականության, գեղեցիկի արվեստի միջոցով, որտեղ մեր էությունը դա է պետք։ Այո։ Այլ ուղղությունները սրանք են, իսկ ներկա իշխանությունները, ինչպես տեսակ, այդ բոլորը, հա, այսպես հասկանալի, անհասկանալի ձևով, իհարկե սա, ես ասում եմ, սա դրշվի ուժերի ազդեցությունն է, որովհետև եթե նայենք մեր համակարգը, հավատի բավականին կայուն է վերացնել այդ ավանդավորական շարժումները, եւ խնդրենք այսօր ունենք այն, ինչը ունենք, բայց երբեք ուշ չի,
որ մենք պարզ հասկանանք, տեսնենք, դրանով եթե մենք կորցնում ենք, մենք մի քիչ տեսեք պետականություն, որ չենք ունեցել, չէ՞, մենք սովորել ենք, ոնց որ ես էլի միշտ ասում եմ, եղում ունես գլուխդ քորի, հիվանդներից մեկը ինձ ասեց, հիմա նոր բան են ասում, ասում են եղունգը երկարացրու, որ էլ ավելի, հա, ասենք, մենք դրա մասին ենք, մենք գիտենք, ասենք մեր երեխեքին թորներին այդ նյութն ա փրկելու, եւ մենք հիմնականում նյութական ապահովություն ենք ուզում նրան տալ, բայց փրկությունը դրա մեջ է, ուրեմն պատմությունը, չէ, լավ չենք սերտել, հասկացել, տեսել, որ դա չի փրկում, այսօր եթե տեսնենք, այ չէ, այն բոլոր, հա, նույն մակեդոնացուց սկսած հարուսներից այդ տուն ծորն ու թորնը այսօր ձեռք բերել մնացել։ Այո։ Դրա համար մենք պիտի դրա մասին մտածենք, իսկ Նարեկը կարող է դրան նպաստել, նա միայն հիվանդների համար չի։ Այո։ Նա այդ առաքինությունը, որ մարդուն պետք է իր եւ շրջապատի համար, այդ լսելուց այդ աղոթները կարդալուց պահպանում է։ Դրա համար այսօր մենք դրա մասին պիտի մտածենք, չէ՞, մեր արիության զգացումը, մեր խոհեմությունը։ Այսօր մարդը դարել է անզգա, այդ զգացողությունը կորել է, չէ՞։ Այո։ Ոչինչ չի զգում այդ հարցերում, կարող են իրար այսպես վարկաբեկել, հայհոյել, հատել, դրա համար որ մենք տեսնում ենք արդեն ոչ պիտի չարանանք այդ մարդու մասին, այլ հակառակը այսպես ողորմության նայենք, որ այս մարդը ինչքան մեղք է, որ պատված այդ ստի չարության տակ հասել է այդ վիճակին։ Այո։ Եվ հակառակը չտրվենք այդ սադրանքին, որովհետև մենք նույնպես սկսում ենք վարակվել դրանից։ Այո։ Վարակիչ։ Այսպես ոչ ենք վիրուսից վարակվում, չարությունն ու սուտը մեզ վարակել է։ Այո, վարակիչ մարդը ստեղծված է ճշտի ու բարու համար, մենք անոթ ենք։ Բայց եթե մենք դրա մեջ լսնում ենք սուտն ու չարը, այստեղից է գալիս ա մեր պատկերը։ Ինչ թվում է, ես շատ հասկանալի պարզևով բացատրեցի, հա՞։ Ճիշտ եք։ Անկալելի։ Այո։ Բա Եղավ դոկտոր ջան, կներեք, բայց մենք այսօր չգիտեմ շատ արագ հասանք մեր ծրագրի ավարտին։ Շատ կարևոր է մենք այս նյութը շարունակենք եւ հույսով մյուս ծրագրերում ես մեր դիտողների հարցերը, նոր հարցերը ձեզ կներկայացնեմ, բայց այնինչ որ այս ծրագրի նպատակն է լինենք մեկ հատ, ինչ նախկինում եմ ասել, մեկ հատ կամուրջ Հայաստանի եւ Սփյուռքի մեջ։ Եվ այդ հոգուսովը, որ այսպես տարածված է ոչ միայն Հայաստանում, մենք չենք կարող միայն ասենք, որ մենք հայերս ենք, որ այս շատ տարակուսանքի մեջ ենք, ոչ, բոլոր աշխարհը այսօր այդ վիճակի մեջ է, եւ միայն մենք չենք, եւ մենք շահաճախ անչափից դուրս ենք մենք մեզ քննադատում, որ մենք ամեն ինչը մերը սխալ է եւ այլն, ես պիտի ասեմ, որ աշխարհի ամենահզոր երկրները կամ իրենց չակերներ մեջ ասած քաղաքակիրթ երկրներ այսօր շատ դժվար իրավիճակի մեջ են ապրում, եւ պիտի ասեմ, մենք ունենք որպես հին ժողովուրդ, մենք ունենք այդ հիմքը, որ մենք կարող ենք դրանով վերակառուցել մեր երկիրը, մեր ժողովուրդը, մեր քաղաքականությունը, մեր գիրքը, մեր գիտությունը, մեր այն սրբությունները, որ մենք ունենք, ցավոք սրտի, այո, անցած 100 տարվա ընթացքում մեր ժողովուրդը առիթ չի ունեցել կրթվել, կրթական հաստատությունները արգելվել են, դասավանդելու, սովորացնելու, կրթելու մեր փոքրիկ երեխաներին մանկապարտեզից մինչև համալսարաններում, մինչև բարձրագույն կրթության մեջ, բայց այդ հավատքը, այդ հույսը եւ այդ սերը հատկապես այս տոների արդիվ, ինչպես մենք սկսում ենք նոր տարի 2021 թիվը, պետք է մենք սկսենք նոր ձևով եւ այս հավատքը վերադարձնենք մեր ժողովրդի մեջ, մենք ոչ միայն մենք հազարավոր տարիներ ունեցել ենք մեր հավատքը եւ մենք կրապաշ չենք եղած, մենք կուրքերին չենք պաշտեր, մենք միշտ ունեցել ենք բարի կրոն, նույնպես մեր հայ առաքելական եկեղեցին այսօր, եւ պիտի ասեմ, որ ուղղակի մեզի մոռացել են տվել այդ խնդիրները, բայց կարելի է նույնպես այս ծրագրերով եւ նույնպես մյուս ծրագրերով հույսով տարբեր ձևերով, թերթերով մամուլի մեջ սկսվի այս խոսակցությունները Հայաստանի խորհրդարանում, համասարաներում, պետական համասարանում եւ այլն, գիտական մարմինների մեջ սկսենք այս դայալոգը
Եվ կարծում եմ, որ մենք կունենանք շատ մեծ հաջողություններ։ Դոկտոր ջան, շատ շնորհակալ եմ ձեզանից եւ կշարունակենք մեր խոսակցությունը մյուս շաբաթ։ Եղավ, ներ մենք արդեն սկսել ենք ճանապարհը եւ հույսը կա, ճանապարհը կա իհարկե, որտեւ անցյալի գոհարները, արժեքները իրենք այսօր շատ անհրաժեշտ են, իրենք ճշմարիտ են հավիտյան։ Իմաստությունը իր ժամանակը չի փոխում։ Չի փոխում, այո։ Ուրակի մարմնի, ինչպես Աստվածաշնչում է ասում, կա մարդկային իմաստություն եւ աստվածային։ Մենք մոռացել ենք աստվածային իմաստությունը, բայց նորից կարող ենք վերականգնել։ Այո։ Եղավ, շատ շնորհակալ եմ ձեզանից, հարգելի տողներ, հայրենակիցներ, հաջողություն ցանկանում բոլորիդ եւ ցտեսություն։ Բան ՂԲ ի փայտն երջանիկ բարեբաստության ժամարին խորհրդացության Աղաչյան Սիթյալ ընկերպարանի ստարկմանության Գուանամ սկեն բարեգուտ միայն մարդասեր արարիչ երկնի եւ երկրի որդի աստծո կենթանու այն ինչ զվարթացել անցկությամբ սիրոքոյի շատակի լրության իշման փայտի թրավելման որով բախյալ ձայն արձակության զալդողարան ստապեցան կանգնեցանք, ի վերհարության իմեր օրինակը ստմբրան է, ուստի իպր կոչմամ սպոպանած բանի բերյալ ձգած, ի ժամ պաշտանման հորդնաբանության հանդիման լինել կեզ ուրախությամբ հանդեպ հատուցման սպեմիք։